Երբեմն մենք այնքան երկար ենք մտածում, որ ապրելու ժամանակ չի մնում։ Միացեք մեզ, կտրվեք հոգսաշատ առօրյայից և անհանգստացնող մտքերից։ Եթերում Նանեն է, բարև ձեզ։ Ձկնային ուտեստներն անփոխարինելի են իրենց օգտակարության տեսանկյունից։ Եթե դուք նույնիսկ ձկնասեր չեք, ապա կա մի ձկնատեսակ, որ սիրում են բոլորը։ Այսօր Ջիվան ռեստորանի շեֆ խոհարար Գոր Ղուկասյանի հետ պատրաստելու ենք հենց այդ ձկնատեսակը։ Ողջույն Գոր։ Բարև Նանջը։ Որ ձուկն եք այսօր պատրաստելու, նշիր խնդրեմ։ Ասեցինա։ Օգտագործելու ենք ասեցինա ձուկը։ Մեր սոուսը ձկան։ Աղսեր բիբար։ Եվ բանջարեղեն։ Վերջ։ Այո։ Էլի քիչ բաղադրիչներ։ Այո։ Ես քեզ այսօր էլի չեմ օգնի։ Այո, այսօր էլի չենք օգնելու, որտեվ հիմնականում մենք համեմելու ենք ու ուղարկել ենք ջոսպերի մեջ իրան պատրաստելու։ Խնդրեմ, կարող ես սկսել։ Ինչպես միշտ խոհանոցում դու կրկին համարձակ համադրություն ես արել, ձուկը համադրել ես սունկի հետ։ Էլ ինչով կարելի է համադրել ձուկը։ Ձուկը Նանջան կարած ամեն ինչ հետ համադրես, ամեն ինչ հետ, թե բանջարեղենի հետ, թե կարտոֆիլի հետ, թե հույսերի հետ, ամեն ինչ հետ, մենակ մեղրի հետ չհամադրես։ Օրինակ ես գիտեմ, որ կան որոշակի ձկներ, որոնց տվյալ համեմունքն է անհրաժեշտ։ Օրինակ սիգի հետ հաճախ կիրառում են թարխունը։ Իշխան ձկան հետ ավելի հաճախ սամիթն են կիրառում, թեպետ կարելի է փոխել տեղերը։ Դա արդեն ըստ նախասիրության։ Նախասիրության, բայց հիմնականում այնպես չի, որ սամիթ ես օգտագործում կամ թարխուն ես օգտագործում, մարդկա որ համեմա օգտագործում։ Այո, ես օրինակ պատրաստում եմ։ Համեմա ինձ ավելի սամիթ հետքան չէ, ինձ ամենաշատը դուր է գալի համեմի թարխունը։ Այո։ Որտեվ նույն իմ կուքնայի մեջ ես ունեմ համ թարխունի պեստո, համ համեմի պեստո։ Օրինակ ես պատրաստում եմ իշխան ձուկը համեմով եւ թթվասերով, շատ համեղ է ստացվում։ Հա։ Մենք էլ նույն այդ պրինցիպով սարքում ենք, ուղղակի առանց սմետան։ Մենք համեմունքը վերցնում ենք, թարխունը թեկուզ վերցնում ենք, սարքում ենք պեստո եւ այդպես մարինատ ենք բռնում մեր իշխան ձուկը։ Թարխունով ենք բռնում, բայց ինքը մենակ թարխուն իր մեջ չի պատակում։ Թարխուն, համեմ, պետրուշկա, կիդրովի արեղ, հնդկական արեղ, ու լիքը պարմեզան։ Ես պատկերացնում եմ, թե որքան համեղ կստացվի, կարծում եմ մեր հաղորդումներից մեկում մենք անպայման կպատրաստենք։ Անպայման կպատրաստենք։ Մեր մոտ բանջարեղենը պատրաստ է, ասեցինն արդեն պատրաստ է, ուղարկում ենք արդեն ներքև պատրաստվելու ջեռոցի մեջ։ Ես օրինակ անպայման տանը կփորձեմ, որովհետև շատ քիչ բաղադրիչներ են եւ արագ պատրաստվող ուտեստ է։ Այո, սոուսի գաղտնիքն էլ մենակ քեզ կասեմ։ Եղավ։ Շնորհակալ եմ, որ գոնե կկիսվես ինձ հետ։ Գոր, ես պիտի տամ իմ չարչրկված հարցը, որքան կալորիա է պարունակում ստերլեց ձուկը։ 100 գրամի մեջ 173% կալորիականություն է պարունակում իր մեջ։ Եվ գիտեմ, որ օրինակ որքան էլ զարմանալի է, յուղոտ ձուկը իր մեջ չի պարունակում խոլեստերին եւ ճարպակալում չի առաջացնում։ Հա, նույն այդ ձևով յուղոտ ձկների ցանկին է պատկանում նույն ստերլեցը։ Դրանցից մեկը օրինակ իր յուղայնությամբ սաղմոնն է, արգենտինական, որ իր մեջ յուղը ավելի շատ է։ Դրա համար մարդիկ քանի որ իր սպիտակուցները շատ է մեջ են, կալորիականությունը շատ է, դրա համար չի չաղացնում մարդուն, այսինքն չի կարող մարդ ճարպակալի դրանից, էլի, սպիտակուցների հաշվին շատ լինելու չի կարող անվել։ Իսկ միսը հակառակն է, միսը երբ որ ուտում ես, կալորիականությունը այդքան բարձր չի, ինչքան իր ճարպակալության հատկանիշը, որտեղ միսը մի քիչ ավելի դժվար մարսվող է, քան ձուկը։ Իսկ օրինակ որ ձկներն են բացի ստերլեցից համարվում յուղոտ։ Ստերլեցը, ասետինան, սաղմոնը, պալտուսը, նույն ինքը ակուլան, ակուլաձուկը։ Եվ այդ շնաձուկ, այո, որ թվարկենք լիքն է, շատ։ Իսկ դու փորձել ես երբևէ ակուլայով։ Չէ։ Չեմ հարցնում բռնել ես թե ոչ։ Հարցնում եմ փորձել ես պատրաստել։
Իսկ գիտես համեղ է թե ոչ։ Չէ, դրանից էլ տեղյակ չեմ, որտեղ չեմ փորձել։ Անձամբ չեմ փորձել։ Ես եմ լսել։ Չէ, լսել եմ, երևի մի անգամ ասացին, որ ավելի շատ ինքը ձիգ միս է, քան թե փափուկ միսը, նույն ձևի մսերի համերը ամեն մեկի մոտ տարբեր է, չէ՞։ Like մեկը ձուկը ուտում է ուրիշ համի է պատկերացնում, ուրիշ համ է իր մոտ տպավորվում, մեկը ուրիշ ուտում է ուրիշ բան է ստացվում, ամեն մեկի քիմքը տարբեր է։ Ռեցեպտները բոլորի տարբեր են։ Ես էլ կիսվեմ իմ բաղադրատոմսով ստերլեցի պատրաստման։ Մենակ դու չէ՞ էլի, որ միշտ կարողանում ես հետաքրքիր բաներ։ Ես մենակ ուրախ եմ։ Այո, ուրեմն ստերլետ ձուկը ես համեմում եմ տոմատով, թթվասերով եւ մի գտալ ձեթով։ Խառնում եմ իրար, իհարկե աղը, սև պղպեղը եւ կարմիր պղպեղը։ Խառնում եմ, ստեղծում եմ սոուս, պատրաստում եմ սոուս եւ համեմում եմ ձուկը եւ դնում եմ ջեռոցի մեջ։ Շատ համեղ է ստացվում։ Չեմ կասկածում։ Կարող եք ձեզ մոտ պատրաստել։ Կպատրաստենք մեր սարքած սոուսով էլ դուք կփորձեք, թե ոնց է ստացվում մեր ձուկը։ Ես իմ սոուսներով կիսվում եմ քեզ հետ, իսկ դու ոչ։ Ես ձեր հետ կկիսվեմ առաջին։ Շնորհակալություն։ Ընդհանրապես ձուկը մեր ասելինան նաև օգտակար է մարդու ուղեղի համար, որտեղ հյուսվածքները ավելի լավ է կարողանում մատակարարել ձուկը, ընդհանրապես ձուկը կարող է իր շրջանառությունը արյան ավելի լավացնում, քանի որ ուղեղին մարդու ձուկը շատ լավ։ Դե, քանի որ բոլորս էլ գիտենք, որ օմեգա 3 է պարունակում է եւ ինչքան մարդ ավելի լավ է ձուկ ուտի, քան թե միս ուտի, որտեղ ավելի լավ է առողջ լինի, էլի։ Ըստ միս ուտի ճարպակալի, չիմանա վերջում գնա բժիշկներին, վայ խոլեստերին ես խոմ ենք դիետա, ավելի լավ է ձուկ ուտի, առողջ իր համար ապրի։ Ճիշտ է, համամիտ եմ։ Արդեն մեր մոտ ամեն ինչ պատրաստ է, մեր ասետինան բանջարեղենը ու գրիլ եւ համնել դուք կասեք հետո թե ոնց է։ Ես համոզված եմ, որ շատ համեղ է, բայց մենք հենց հիմա կփորձենք։ Շնորհակալություն Գոր, այս էկզոտիկ ուտեստը մեզ համար պատրաստելու, սիրելի հեռուստադիտողներ, կոչ եմ անում գրանցել բաղադրատոմսը, անպայման պատրաստել։ Իսկ մեզ բարի ախորժակ։ Բարի ախորժակ։ Ֆիրմային ստերլած խորոված բանջարեղենով 150 գրամ ստերլած, 50 գրամ դդմիկ, 70 գրամ բուլղարական պղպեղ, 40 գրամ չերի լոլիկ, 50 գրամ սունկ։ Հելիոս բժշկական կենտրոնը հայկական էսթետիկ բժշկության ոլորտում մշտապես ներկայանում է նորարարություններով եւ ճկուն այցելուակենտրոն մոտեցմամբ։ Կենտրոնի մասնագետները ունեն տարիների փորձառություն եւ անընդհատ կատարելագործվում են։ Ինչ ծառայություններ է մատուցում կենտրոնը ներկա պահին, ինչ խնդիրներով կարող են դիմել Հելիոս բժշկական կենտրոն եւ ինչ լուծումներ կարող են ստանալ այստեղ։ Այս հարցերը կպարզաբանի կենտրոնի հանրային կապերի պատասխանատու Մարիաննա Հովհաննիսյանը։ Ողջույն Մարիաննա։ Բարև ձեզ։ Նախ հիշեցնեմ, որ Հելիոս բժշկական կենտրոնը հանդիսանում է Երևանի պետական բժշկական համալսարանի մաշկաբանության, էսթետիկ բժշկության եւ կոսմետոլոգիայի հենակետային կենտրոնը, ինչպես նաեւ պոդոլոգիայի հայկական ասոցիացիայի հիմնադիրն ենք, ինչը պարտավորեցնում է ապահովել համապատասխան որակ եւ ունենալ շարունակական զարգացման եւ նորարարության կոնկրետ ծրագիր։ Հոկտեմբեր ամիսը ամբողջությամբ նվիրված էր ոտնաթաթի խնդիրներին եւ դրանց լուծմանը, ինչը զարմանալի չէ, քանի որ պոդոլոգիայի մշակույթը Հայաստան բերել է Հելիոս բժշկական կենտրոնը։ Եվ մեր մասնագետները բացառապես բժիշկ պոդոլոգներ են եւ վստահորեն ես կարող եմ ասել, որ եկեք Հելիոս բժշկական կենտրոն եւ կմոռանաք ոտնաթաթի ցավի, դեֆորմացիաների եւ տարատեսակ այլ խնդիրների մասին։ Այս ամենին հավելեմ նաեւ, որ Հելիոս բժշկական կենտրոն կարող են դիմել մաշկային տարատեսակ անհանգստությունների, դեմքի ուրվագծի շտկման, երիտասարդեցման, գեղեցկության պահպանման, ավել քաշի եւ տարատեսակ այլ խնդիրների լուծման համար։ Իդեպ ցանկանում եմ նաեւ կիսվել, որ մենք շարունակում ենք շնորհավորանքներ ստանալ առաջատար էսթետիկ բժշկության եւ պոդոլոգիայի կենտրոն ճանաչվելու կապակցությամբ։ Մեր գործընկեր Նազդակ միջազգային բորսայի կողմից Հելիոսի թիմը իդեմս հիմնադիր տնօրեն Հելեն Ազարյանի, տնօրեն Թամարա Գևորգյանի եւ էսթետիկ բաժնի ղեկավար Լիլիթ Հարությունյանի հայտնվել են Նյու Յորքի սրտում, Times Square-ի ամենամեծ
ցուցանակին։ Ծառայությունների մասին ավելի մանրամասն կներկայացնեն մեր մասնագետները։ Ես ցանկանում եմ նշել, որ մեր ծառայությունների ցանկին ավելացել են օրինակ ռադիոալիքային երիտասարդեցման մեթոդը, եւ Helios բժշկական կենտրոնը առաջարկում է հատուկ գներ մեր հաճախորդների կողմից սիրված ծառայությունների համար։ Դրանք են կոնտուրային պլաստիկան, շուրթերի ծավալի մեծացումը, վերածնունդ փաթեթը եւ բազմաթիվ այլ դեմքի խնամքների ծառայություններ։ Ամբողջ դեկտեմբեր ամիսը մինչ նոր տարի պատրաստում ենք անակնկալներ եւ ձեր հաղորդաշարը դիտողներին վստահորեն կարող եմ ասել, որ կարող եք այցելել մեզ եւ համոզվել, որ մեր գները մատչելի են, իսկ ծառայությունները իրոք ամենավորակյալն են։ Շնորհակալ եմ Մարիաննա կենտրոնի ծառայությունների վերաբերյալ իրազեկելու համար։ 21-րդ դարում մազահեռացումը դարձել է կնոջ գեղեցկության ընթացակարգերի պարտադիր մասնիկը։ Այսօր Helios բժշկական կենտրոնում զրուցելու ենք մազահեռացման մեթոդներից եւ դրանց առանձնահատկություններից։ Իմ զրուցակիցն է Helios կենտրոնի էսթետ-կոսմետոլոգ Վիկա Սավադյանը։ Ողջույն բժշկուհի։ Բարև ձեզ։ Եթե լազերային մազահեռացումը համեմատաբար նոր մեթոդ է, ապա ասեղային մազահեռացումը բավականին վաղուց է կիրառվում։ Սկսենք ասեղային մազահեռացումից։ Հնարավոր է ասեղային մազահեռացման մեթոդով մեկընդմիշտ ազատվել անցանկալի մազերից։ Իհարկե հնարավոր է, ինչպես որ դուք ասեցիք, ասեղային մազահեռացումը եկել է դեռ շատ վաղուց Ներոնի ժամանակաշրջանից, դեռ երբ տաքացնում էին ասեղները եւ մազահեռացում էին անում։ Մեր ժամանակակից մեթոդների շնորհիվ փակում ենք անոթը, կոագուլյացիա ենք ենթարկում, այսինքն, եւ մեկընդմիշտ հեռանում են մազերը։ Իսկ քանի միջամտություն է անհրաժեշտ մազերից լիովին ազատվելու համար։ Մոտավորապես 5-ից 6 միջամտություն, կախված է պացիենտի մազի քանակից եւ որակից։ Քանի որ մենք աշխատում ենք ժամանակակից ապարատուրայով եւ ապարատը աշխատում է միանվագ եւ ջերմամեկուսիչ ասեղներով, միջամտությունը կատարվում է գրեթե անցավ եւ առանց հետքերի, բայց եթե այնուամենայնիվ պացիենտի ցավային սինդրոմը բարձր է, մենք կատարում ենք տեղային ցավազրկումը։ Որ հատվածներն են նախընտրելի ասեղային մազահեռացման համար։ Ասեղային մազահեռացումը կարելի է կատարել ամբողջ մարմնի հատվածներում, բայց ավելի նախընտրելի է դեմքի կամ ավելի փոքր հատվածներին։ Իսկ ավելի մեծ հատվածներում ցանկալի է կատարել լազերային մազահեռացում։ Իսկ որ դեպքերում է նախընտրելի լազերային մազահեռացում եւ ինչպես է այն իրականացվում։ Դե լազերային մազահեռացումը կատարվում է խորհրդատվությունից հետո, որովհետև կարա մազակալումը լինի ժառանգական գործոն, կարա լինի հորմոնալ խանգարումների հետևանքներով կամ էնդոկրին համակարգի խանգարման հետևանքով։ Այդ ամենը խորհրդատվությունից հետո, եթե կա որևէ խնդիր, արդեն մենք ուղեկցում ենք տվյալ բժիշկին եւ համատեղ շարունակում ենք լազերային մազահեռացումը։ Շատերը նախապատվությունը տալիս են ասեղային մազահեռացմանը, քանի որ մտաբախություն ունեն ճառագայթային մեթոդներից։ Տվյալ դեպքում լազերը համարվում է ճառագայթային մազահեռացման մեթոդ։ Որքանով է անվնաս լազերային մազահեռացումը կնոջ օրգանիզմի համար։ Լազերային մազահեռացման ճառագայթը, այո, ճառագայթ է, բայց նա ազդում է միայն մազի եւ մազի ֆոլիկուլի վրա։ Այն որևէ վտանգ չի պարունակում պացիենտի համար։ Այնուամենայնիվ, եթե պացիենտը ունի մտավախություն, մենք ուղղորդում ենք սոնոգրաֆիկ հետազոտության, վստահեցնելու պացիենտին, որ որևէ խնդիր չկա, եւ շարունակում ենք կատարել լազերային մազահեռացումը։ Շնորհակալ եմ հարցերը լուսաբանելու համար, կարծում եմ Helios կենտրոնում այցելուները կստանան իրենց բոլոր մտավախությունների ճշգրիտ պատասխանները։ Շնորհակալ եմ, համեցեք։ Անցանկալի մազածածկույթի խնդիրը գրեթե նույնքան է անհանգստացնում կանանց, որքան մազաթափությունը։ Իհարկե այս խնդիրը մտահոգիչ է նաև տարրական սեռի համար, քանի որ բավականին հաճախ հանդիպող երևույթ է։ Մազաթափության պատճառների մասին այժմ կզրուցենք մաշկաբան կոսմետոլոգ Լուսի Կարահակոբյանի հետ։ Ողջույն բժշկուհի։ Ողջույն։ Ինչպես արդեն նշեցի, մազաթափությունը բավականին մտահոգիչ խնդիր է եւ կանանց եւ տղամարդկանց համար։ Սկսենք կանանց մազաթափությունից։ Նախ նշեմ, որ մազաթափության պատճառները կանանց եւ տղամարդկանց մոտ այդքան էլ տարբեր չեն։
Կանանց մոտ կարող են լինել հորմոնալ խանգարումներ, հղիություն կամ հակաբեղմնավորիչների ընդունում, որոնք կարող են առաջացնել մազաթափություն։ Տղամարդկանց մոտ շատ հաճախ են դիտվում անդրոգենային մազաթափությունը, որը պայմանավորված է ժառանգական նախատրամադրվածությամբ եւ անդրոգեն հորմոններով, բայց կանանց մոտ էլ է դա լինում։ Իսկ մյուս պատճառները մազաթափության կարող են լինել սուր հիվանդությունները, օրինակ կովիդից հետո, քրոնիկ հիվանդությունները, վահանաձև գեղձի խանգարումները, երկաթ դեֆիցիտային անեմիան, խիստ դիետաները, որոնք բերում են վիտամինների եւ միներալների պակասի, ստրեսը եւ այլն։ Իսկ ինչ է առաջարկում Հելոս կենտրոնը մազաթափության բուժման համար։ Առաջինը պետք է ճիշտ ախտորոշել մազաթափության պատճառը։ Դրա համար արվում են մի շարք հետազոտություններ եւ տրիխոսկոպիա։ Տրիխոսկոպը իրենից ներկայացնում է օպտիկական սարք, որը թույլ է տալիս հետազոտել գլխամաշկը, մազարմատները եւ մազերի ցողունները։ Պատճառը ախտորոշելուց հետո մենք ունենք կոմպլեքս մոտեցում։ Տրվում է ճիշտ խնամք, եթե անհրաժեշտ է դեղորայքային բուժում եւ հելիոսում առաջարկում ենք մի շարք պրոցեդուրաներ։ Հելիոսում արվում են մեզոթերապիա եւ պլազմաթերապիա մազաթափության համար։ Ուրեմն մեզոթերապիան իրենից ներկայացնում է ներարկումներ կոկտեյլներով, որոնք պատրաստված են հատուկ խնդիրների համար։ Մազաթափության դեպքում այդ կոկտեյլները հիմնականում իրենց բաղադրիչներից լինում են վիտամինները, միներալները, երբեմն դեղորայք եւ ունենք հատուկ կոկտեյլներ անդրոգենային մազաթափության համար։ Դրանք հիմնականում պարունակում են նյութեր, որոնք ճնշում են անդրոգեն ֆակտորը։ Պլազմաթերապիան իր հերթին ներարկումներ է պացիենտի սեփական արյան շիճուկով։ Նպատակը այդ երկու պրոցեդուրայի կանխել մազաթափությունը, բարելավել մազի որակը եւ խթանել մազի աճը։ Հելիոսում նաեւ այդ պրոցեդուրաները ունենք փաթեթի տեսքով, կամ առանձին մեզոթերապիայի փաթեթ, ունենք առանձին պլազմաթերապիայի փաթեթ եւ փաթեթ, որտեղ երկուսն են ներառված։ Լուսի, դուք բարբերաբար առաջարկում եք տարբեր խնդիրների լուծման ուղղված փաթեթներ։ Անցյալ հաղորդման ժամանակ մենք անդրադարձանք ռոզացեայի, կուպերոզի եւ ակնեի բուժման փաթեթներին։ Էլ ինչ խնդիրների համար եք նախատեսել փաթեթները։ Ուրեմն ունենք նաեւ հակապիգմենտային փաթեթ, որի մեջ ներառվում է պլազմոթերապիան, հակապիգմենտային մեզոթերապիա, մաշկափոխանակում եւ հակապիգմենտային խնամք։ Լավ, իսկ ինչից է առաջանում պիգմենտացիան եւ ինչպես կանխարգելել դրանց առաջացումը։ Ամենամեծ դերը պիգմենտացիայի առաջացման մեջ խաղում են արևի ճառագայթները, որոնք խթանում են մելանինի սինթեզը։ Մելանինը այն պիգմենտն է, որը գույն է տալիս մեր մազերին, մաշկին եւ աչքերին։ Պիգմենտացիան նաեւ հաճախ առաջանում է հղիության շրջանում, հորմոնալ խանգարումներից, վահանաձև գեղձի խանգարումներից, հետբորբոքային պրոցեսներից, օրինակ ակնեից հետո առաջացած հետքերը, եւ դեղորայքից, օրինակ անտիբիոտիկներից եւ հակաբեղմնավորիչներից։ Քանի որ նշեցի, որ պիգմենտացիայի առաջացման մեջ ամենամեծ դերը խաղում են արևի ճառագայթները, կանխարգելման համար շատ կարեւոր է օգտագործել արևապաշտպան միջոցներ։ Իսկ հնարավոր է այս փաթեթների օգնությամբ լիովին ազատվել պիգմենտացիայից։ Պիգմենտացիան դա քրոնիկ խնդիր է։ Փաթեթի միջոցով մենք կարող ենք բավականին լավացնել, սակայն պետք է շարունակենք ճիշտ խնամքով եւ պացիենտը պետք է լինի մաշկաբանի հսկողության տակ, որպեսզի այդ լավ արդյունքը, որին որ մենք հասնում ենք փաթեթով, կարողանանք պահպանել։ Դուք խոսեցիք արևային քսուկների մասին։ Ինձ հետաքրքիր է արևային քսուկները կիրառվում են միայն արևային սեզոնին, թե ողջ տարին։ Արևապաշտպան միջոցները պետք է օգտագործել կլոր տարի։ Անկախ եղանակից, անկախ դրանից, թե մենք արև տեսնում ենք, թե ոչ, քանի որ ճառագայթները միևնույնն է թափանցում են, պետք է օգտագործել տնից դուրս գալուց 20 րոպե առաջ, օգտագործում ենք խնամքից հետո, դիմահարտարումից առաջ։ Շնորհակալ եմ Լուսի օգտակար խորհրդի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Այցելեք Հելոս բժշկական կենտրոն եւ ստացեք խորհրդատվություն ձեզ անհանգստացնող խնդիրների վերաբերյալ։
ակտիվ, մշտապես էներգիայովլի, հետաքրքրասեր եւ պրպտող։ Այսպիսին է մեր այսօրվա հյուրը էկրանից։ Իսկ թե ինչպիսին է նա էկրանից այն կողմ, ինչ հետաքրքրություններ եւ նախասիրություններ ունի, կիմանանք հենց հիմա։ Ջիվան ռեստորանում այսօր հյուրընկալել ենք դերասանուհի հաղորդավարուհի Հերմինե Ստեփանյանին։ Ողջույն Հերմինե։ Ողջույն։ Ուրախ եմ քեզ տեսնել Ջիվան ռեստորանում եւ շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ Նարինե ջան հրավերի համար, որովհետեւ այն ինչ որ անում եք, միշտ հետևում եմ եւ հասկանում ինչքան անհրաժեշտ է կանանց, որ ունենանք հենց այսպիսի հաղորդումներ, որովհետեւ շատ ժամանակ ունենք հարցեր, չունենք պատասխաններ, իսկ հաղորդումը տալիս է գրեթե մեր բոլոր հարցերի պատասխանները։ Շնորհակալ եմ Հերմինե ջան։ Հերմինե, նախ կուզենայի զրուցենք քո վերջին ֆիլմից, որը նկարահանվել է Նարինե Աբգարյանի Զուլալի պատմվածքի հիման վրա։ Ինձ հետաքրքիր է, ով քեզ տեսավ գլխավոր հերոսուհու Զուլալի կերպարում եւ ինչպես ստեղծվեց այդ ֆիլմը։ Հրավերն արեց Հայկ Օրձյանը, ֆիլմի ռեժիսորը եւ ֆիլմի հեղինակը։ Ես առաջին մարդկանցից էի, որ իմացա նման միտք ունի։ Նա կարդացել էր, ընթերցել էր պատմվածքը եւ դրանից հետո անմիջապես ինձ էր ասել, որ նման միտք կա եւ հենց ինձ է ուզում նկարել։ Ես կարդացի պատմվածքը, միջ այդ Նարինե Աբգարյանին ընթերցել էի իհարկե, բայց Զուլալին չէի ընթերցել եւ ապշում էի, թե սրանից ինչ ֆիլմ պիտի ստացվի, որովհետեւ ընթերցում ես եւ հասկանում ես, որ այդքան շատ գործողություններ չկան, բայց ես սիրում եմ այն ֆիլմերը, որտեղ այսպես թվում է, թե գործողություն չկա, բայց իրականում շատ ներքին բուռն գործողություններ են ընթանում։ Հայկին ասացի, որ իրականում վախ ունեմ, որովհետեւ շատ մեծ փորձ այդպես չունեի։ Մինչ այդ նույնիսկ դեռ չէր նկարահանվել Ալեքսանդր Կոտի Սպիտակ ֆիլմը, դրանից հետո ես նկարահանվեցի այնտեղ։ Եվ ասացի Հայկին, որ դու պետք է ինձ օգնես։ Եթե դու խոստանում ես, որ ինձ կօգնես եւ ես կկարողանամ հենվել քեզ վրա, ապա մենք միասին դա կանենք։ Նա իհարկե խոստացավ, պահեց իր խոստումը եւ այն ամենը ինչ որ արվեց, այն կերպարը, որը կերտվեց, իհարկե դա համահեղինակությամբ կարելի է ասել արվեց եւ երևի թե ստացվեց։ Ասեմ, որ ռեժիսորին հաջողվել էր փոխանցել Նարինե Աբգարյանական այդ շունչը բնության պատկերների, մարդկային պարզ եւ ջինջ փոխհարաբերությունների միջոցով եւ այնտեղ շատ հետաքրքիր էր նաեւ տղայի կերպարը, հա, Նազարոսի, ինձ կարծես թե հիշեցրեց խորհրդային տարիների Գիգորի կերպարը։ Ցանկանայի նաև խոսեի կարծես։ Նման համեմատություն իհարկե լսել եմ էլի, չգիտեմ նման նպատակ չի ունեցել Հայկ Օրձյանը եւ կարծում եմ կերպարային նմանություն էլ այդքան չկա, պարզապես տղա երեխայի կերպար, որը միանգամից տրամադրում է իրեն սիրել, իր մասին հոգ տանել, մտածել, հետո խորհել, այդ իմաստով իհարկե նմանություն կա։ Կերպարներին Նազարոսին հատկապես ընտրելը ես հիշում եմ շատ հետաքրքիր է եղել, Բերդ էինք գնացել եւ Հայկ Օրձյանն ասաց, որ անպայման ուզում ենք ընտրությանը դու լինես, որովհետեւ կարեւոր է ինձ համար, որ դու զգաս քո երեխային, 65 երեխա Տավուշի մարզից եկել էին քասթինգի եւ հետո ինձ պրեմիերայի առավոտյան Արտեմի մայրիկը ուղարկում է մի վիդեո, որը հեռախոսով պարզապես քասթինգի ժամանակ նկարել են դահլիճում նստած։ Երբ Արտեմը գալիս է եւ Հայկի հանձնարարությունները կատարում է, ես այսպես մոտենում եմ Նազարոսին, Արտեմին եւ սկսում եմ գրկում եմ եւ սկսում եմ հոտ քաշել նրանից։ Ես չեմ հիշում հետո որ երեխային եմ ես դա արել, հիշում եմ որ նման բան արել եմ, բայց որ երեխային չեմ հիշում։ Եվ հետո եմ հասկանում, որ փաստորեն ինչպես Զուլալին է Նազարոսի միջոցով, Նազարոսի բույրերի միջոցով ճանաչում աշխարհը, այդպես էլ ես եմ փաստորեն ընտրել երեխային։ Ինձ համար սա շատ հետաքրքիր եւ խորհրդանշական պատմություն է։ Եվ ֆիլմի նկարահանումները շատ հետաքրքիր էին, որովհետև ամբողջ Տավուշը Բերդը ապրում էր Զուլալիով։ Դա մի իրադարձություն էր, որը մեզ ապացուցեց, որ ֆիլմ արտադրությունը եւ առհասարակ այն ամենը, ինչ կատարվում է, պետք է ապակենտրոնացնել Երևանից, թե որքան կարիք կա շրջաններում, գյուղերում, սահմաններում, որ տեղի ունենան նման մեծ իրադարձություններ։ Դա բերում է իր հետ նաեւ խնդիրներ, երբ հասկանում ես ինֆրաստրուկտուրային որքան խնդիրներ կա, եւ պիտի լուծվեն դրանք, որ մենք կարողանանք իսկապես եւ ֆիլմերի նկարահանումներ եւ համերգներ կազմակերպել տարբեր գյուղերում եւ շրջաններում։ Այնպես որ Զուլալին այսպես մտավ մեր բոլորի կյանք եւ իր հետ բերեց մի քանի խնդիրների մասին մտածելու, մի քանի հարցերի մասին բարձրաձայնելու այդ գեղեցիկ ավանդույթը նաեւ։ Հերմինե ավարտել ես Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտի դերասանական բաժինը, խաղացել ես Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում, խաղացել ես համազգային թատրոնի ստուդիայում։ Այո։ Հետաքրքիր է կա մի ներկայացում այդ ընթացքում, եղել է մի ներկայացում, որի մեջ խաղացել ես եւ դա քո մեջ մեծ հետք է թողել քո աշխարհայացքի վրա։
Իրականում մեր կուրսը Վահե Շահվերդյանը հավաքում էր Սունդուկյան թատրոնի արյունը երիտասարդացնելու համար եւ ես պատիվ ունեցա լինելու այն մի քանի մարդկանց հետ, ում ընտրեց թատրոն տանելու համար։ Ես հետո դուրս եկա թատրոնից, բայց այդ ընթացքում Սուրեն Շահվերդյանը, որը իմ ամենասիրելի ռեժիսորներից մեկն է, բեմադրեց Փսիխոզ 448 ներկայացումը ըստ Սարաքեյնի, որտեղ ես ընդգրկված էի կուրսի մյուս աղջիկների հետ։ Այս ներկայացումը մեզ հնարավորություն տվեց ճանաչել աշխարհի լավագույն թատրոնները, ներկայացումները, ռեժիսորներին, բայց նաև ինձ հնարավորություն տվեց հասկանալ, թե ես որքան եմ սիրում թատրոնը, նախ եւ առաջ նաև որպես հանդիսատես։ Եվ դրանից հետո, երբ ես այլևս թատրոնում չէի խաղում, բայց ես մնացի մեծ թատերասեր եւ այսօր էլ շնորհիվ Փսիխոզ 448-ի, որը բոլորովին այլ ժամանակից դուրս, այսպես ամերիկացիներն ասում են out of box ներկայացում էր, եւ ես սկսեցի փնտրել ու գտնել նման ներկայացումներ, ոչ միայն Հայաստանում, այլ Հայաստանում գրեթե չկային նման ներկայացումներ, այլև Մոսկվայում, Պետերբուրգում, եւ ես հիմա ինձ համար այսպես կյանքի խնդիր եմ դարձրել տարվա ընթացքում այն գումարը, որ ես աշխատում եմ, ոչ թե վատնել այսպես թանկարժեք մեքենաների կամ չգիտեմ նման բաների վրա, այլ ինձ պարգևատրեմ եւ հնարավորություն տամ գոնե գնալ եւ տեսնել թատերական Մոսկվան, Պետերբուրգյան թատերական Պետերբուրգը ինչ է անում։ Եվ ես ինձ երջանիկ մարդ եմ համարում, որ ես կարողացա այդ ներկայացումից, Սուրենի բեմադրությունից ինձ համար պահել լավ ներկայացում նայելու, լավ ներկայացման մեջ լինելու այդ սկզբունքը։ Եվ հիմա էլ ես գալուց առաջ երկար մտածում էի թատրոնի մասին, կլինեմ ես էլի թատրոնում, չեմ լինի թատրոնում, ու մտածեցի, որ ես կլինեմ այն ներկայացման մեջ, որը կլինի կրկին այդպես ոչ շատ ստանդարտ եւ կունենա այն ռեժիսորը, որը ինձ հնարավորություն կտա էլի իր հետ միասին կերտելու եւ ստանալու ամբողջ ներկայացումը։ Իսկ ըստ քեզ կա այդպիսի ռեժիսոր Հայաստանում, այդ կուզենայիր աշխատել։ Այո, հիմա այն ժամանակ, երբ որ մենք ուսանող էինք, ավելի ավագ սերունդներ թատրոնում աշխատում, ես պատիվ եմ ունեցել լինելու Վահե Շահվերդյանի ուսանողը, Վահե Շահվերդյանը, որը միշտ նորարար է եւ ես ամեն անգամ երբ նայում եմ նրա նոր բեմադրությունները, հիմա Վանաձորի թատրոնում է նա աշխատում, դուք գիտեք, ես հասկանում որ ես ուզում եմ աշխատել Վահե Սուրենիչի հետ։ Եվ այն սերունդը, որ այսօր արդեն հիմնականում թատրոններում է, Լիլի Էլբակյան, Գրիգոր Խաչատրյան, ափսոս Սուրեն Շահվերդյանը Հայաստանում շատ ներկայացումներ չի անում, Վահան Բադալյան, այսինքն այն Նարինե Գրիգորյան, բոլոր այն երիտասարդ ռեժիսորները, ովքեր հիմնականում արդեն ղեկավարում են նաև թատրոններ, ես կարծում եմ, որ այո, իմ եւ նրանց աշխարհայացը արդեն բռնում է իրար հետ։ Դու ներգրաված ես նաև մի նախագծի մեջ, որտեղ շրջում ես տարբեր շրջաններով, շփվում տարբեր մարդկանց հետ, իրենց մշակույթին ծանոթանում, իրենց տեսակետին եւ այլն։ Ինչ հետաքրքիր նորություններ ես քեզ համար բացահայտել, հետաքրքիր կամ գուցե նյարդայնացնող։ Նախագիծը, որի մասին հիշեցիր, դա իմ նախաձեռնությունն է, ծնվել է իմ կենսակերպից։ Ես շատ սիրում եմ ճամփորդել Հայաստանով եւ շատ սիրում եմ մեքենայով ճամփորդել։ Ես կարող եմ առավոտյան արթնանալ ու հասկանալ, որ այ հիմա պետք է գնալ Մեղրի։ Նստեմ մեքենան, հավաքեմ ընկերներիս կամ ընտանիքի անդամներով, եթե ստացվում է, ու գնում ենք Մեղրի։ Եվ այդ ճանապարհը բնականաբար դառնում է այսպես մի քիչ այսպես վեհ ասած ոդիսական, միշտ մի բան պատահում է, մինչև հասնում ենք տեղ եւ հետ ենք գալիս եւ դրանից հետո բնականաբար սկսում ես մտածել դրա մասին։ Ինչ որ մի կետից սկսած հասկացա, որ մարդիկ, ովքեր հետևում են ինձ Facebook-ում, Instagram-ում, ուզում են տեսնել Հայաստանը, մարդկանց, գյուղերը, այն ամեն ինչ կատարվում է Երևանից դուրս։ Եվ որոշեցի, որ կարելի է ամեն ինչը պարզապես արձանագրել, տեսագրել, հեռուստատեսության բոլոր սկզբունքներին համապատասխան սցենարով, նախապատրաստական փուլով, արտադրությունով եւ արդեն հետարտադրությունով։ Հավաքեցի իմ թիմին, մարդկանց ում հետ ուզել եմ աշխատել, բայց հեռուստատեսությունը միշտ չէ, որ բնականաբար տալիս է այդ հնարավորությունը աշխատել ում հետ ուզում ես եւ անել այն, ինչ որ ես ուզում եմ։ Եվ սկսվեց այդ ճամփորդությունը ամբողջ Հայաստանով, գյուղեր, սարեր, լճեր, ձորեր, մարդիկ ու տեսներ, այս ամեն ինչը ինչ որ ինձ համար իսկական եւ իրական Հայաստանն է։ Ինձ համար ամենամեծ բացահայտումն էր, որ վերջին 2 տարիներին Հայաստանում շատ ընդունված եւ նոր այսպես ձևաչափ է դարձել
գաստրոբակերը, մարդիկ ընտանիքներ, ովքեր իրենց տունը դարձնում են հյուրատուն եւ ոչ միայն հյուրատուն, այլ նաեւ այսպես եթե ռեստորան ասենք դրան, կսխալվեն եւ չեն սխալվի։ Հյուրասիրում են, կերակրում են, ճիշտ այնպես ինչպես գյուղում քո ինչ որ մի բարեկամը քեզ կհյուրընկալեր։ Եվ ես շատ ուրախ եմ, որ մեր գյուղացիների գիտակցության մեջ մտել է արդեն, որ այո, նրանք կարող են դրանից գումար վաստակել։ Որովհետև սա տալիս է նաև հնարավորություն մարդուն, ով դա սիրում է, վայելել, որովհետև մեկ այլ պարագայում դու չես կարող գնաս այդ մարդուն, ինձ մի բան կտակ ուտելու, իսկ այս պարագայում եթե գիտես կարող ես վճարել, դու վճարում ես, նա աշխատում է եւ ամենակարևորը, որ ընդլայնվում են։ Ենոքավանում կա այդպիսի մի նախատիպ Ավետիսյանների ընտանիքը, որ իր գաստրոբակը բացելուց հետո ես անդադար գնում եմ բնականաբար։ Երբ ես ամեն գնալուց տեսնում նոր բան է ավելացել, նոր փուռ է ավելացել, լվացքատուն է ավելացել, նոր սրահ է ավելացել։ Հիմա աշխատում են նաև ասում գինի են ավելացրել, մառան են դրել, հյուրերը որքան տարբեր, որքան հետաքրքիր եւ ամենակարևոր, որ այդպիսի տեղերում հավաքվում են մի շատ յուրօրինակ մարդիկ։ Ամեն մարդ չի գնա, որովհետեւ ամեն մարդ չի որ կգնա ինչ-որ մի ընտանիքի մոտ եւ այլ չեն պատկերացնում։ Սա ինձ համար ամենամեծ բացահայտումներից մեկն է եւ ես շատ ուրախ եմ, որ այս մշակույթը, որովհետեւ բոլորս արդեն հոգնել ենք այդ հյուրանոցներից, այդ 5 աստղեր, 4 աստղեր, չգիտեմ, սրանով այլևս ոչ ոքի չես կարող զարմացնել։ Բայց կարող ես գնալ մի գյուղ, գտնել մի տուն, որը կարող է հյուրասիրել եւ հյուրընկալել բոլորին։ Եվ ի վերջո այդ գյուղացի հյուրընկալ մարդիկ բացի գումար վաստակելուց նաև հնարավորություն են ունենում շփվել հետաքրքիր մարդկանց հետ եւ ինչ-որ բան ստանալ իրենց համար։ Ես ավելին ասեմ, հենց նրանք են հնարավորություն ստանում շփվելու, որովհետեւ գնում ես եւ հասկանում ես, Կանադայից եկել է մեկը հեծանիվով եկել հասել է այստեղ, կինոռեժիսոր է։ Դե արի մի ուրախացի դրանից։ Եվ ավելին դեղց է խորովում մաղալի վրա։ Շատ հետաքրքիր, առաջին անգամ եմ լսում։ Ես էլ ճիշտ ասած աշտարակում Եգանյանների ընտանիքում պատահեց, հավաքվել էին այսպես ինտերնացիոնալ մարդիկ, մեկը մյուսին չէին ճանաչում մինչ այդ պահը, բայց մի քանի օրվա ընթացքում դառնում են մտերիմ հարազատ, ամեն մեկը բերում է իր մշակույթը, ամեն մեկը բերում է իր ավանդույթները, եւ սա ուղղակի չի կարելի սրանով չուրախանալ։ Չեմ ուզում հատուկ նշել, այ բացահայտեցի այս եկեղեցին, այն թանգարանը եւ այլն, որովհետեւ սա բնականon բան է ինձ համար, սա նորմա է, այսինքն չի կարելի գնալ Գյումրի եւ չգնալ թանգարան, չի կարելի գնալ Գյումրի, չգնալ թատրոն, չի կարելի գնալ Ջաջուր հասնել, չգնալ Մինաս Ավետիսյանի տուն թանգարան։ Սրանք նորմաներ են, որ պետք է բոլորս անենք եւ միշտ անենք։ Նկատել եմ, որ նաև սեր ունես խոհանոցի հանդեպ, դա երևում էր քո ազգային համեր նախագծից, որտեղ պատրաստում ես տարբեր ազգերի կերակրատեսակներ։ Ունես քեզ համար սիրելի կերակրատեսակ, որի համար քո ընկերները գալիս են քեզ մոտ հյուր։ Նախ ասեմ, որ իմ ընկերները անդադար գալիս են ինձ մոտ հյուր եւ անդադար ես պատրաստում եմ այս զբաղվածության, այս բուրըն կյանքի հետ մեկտեղ ես պարտադիր պետք է տանը պատրաստեմ, որովհետև ես սիրում եմ, երբ տանը համեղ ուտեստի բույրը տարածված է լինում եւ միշտ գիտես, որ սառնարանում մի համեղ բան կա, ել չեմ ասում, որ երեկոյան գալիս են, պիտի համեղ պատրաստել, մի քանի տեսակ ունենալ, ես այդ ամենը հասցնում եմ շատ արագ գիտեմ։ Խոհանոցը իմ թուլությունն է եւ իմ գիրքն է, ես խոհանոցում մոռանում ամեն ինչ։ Ես փակում եմ դուռը եւ այդ աշխարհը, որտեղ ես կարող եմ ստանալ լավ լիցքեր, բաց թողնել կրակի հետ բաց թողնել վատը եւ ստանալ նոր ուտեստի հետ նոր համեղ ուտեստ տրամադրություն եւ էմոցիաներ։ Չունեմ բաղադրատոմսերի գիրք, ոչ մի բաղադրատոմս չգիտեմ անկեղծ ասած։ Շատ սիրում եմ ուզբեկական խոհանոց, ուզբեկական մանթին եմ շատ սիրում, մի տեսակ արարողակարգ է իհարկե, եւ ասում եմ չեմ պատրաստել, միջև բոլորը չհավաքվեք եւ ինձ չօգնեք։ Ես սիրում եմ թեպետ սոցիալական, երբ որ բոլորը միասին ինչ-որ մի գործողություն են անում, դա համախմբում է, հետաքրքիր ավելի համեղ է լինում, վերջ-վերջ ամբողջ ծանրությունը չի մնում քո վրա։ Շատ կարևոր պահ է։ Պատրաստում եմ, չկա մի բան, որ ասեմ ես չեմ կարող պատրաստել, ես կարող եմ ուղղակի ուտեստի տեսքը նայել եւ հասկանալ, որ ես սրանց կարող եմ պատրաստել, ինչու ոչ, եւ մի փոքր պրպտել, շատ հետաքրքիր հոտի եւ համի զգացողություն ունեմ։
մի փոքր դες փակում եմ աչքերս, մի հատ շնչում եմ, հասկանում եմ ինչ կա մեջը եւ փորձում եմ անել, բնականաբար ներմուծելով նաեւ իմը, որտեղ չգիտեմ ոնց է պատրաստված, կարող է որ իմանամ ավելի լավ պատրաստեմ։ Չգիտեմ, այո, ազգային համերը մի նախագիծ էր, որը հնարավորություն տվեց ավելի լավ ճանաչել ազգային փոքրամասնություններին նախ եւ առաջ, ովքեր ապրում են Հայաստանում եւ նրանց միջոցով բացահայտել եւ ազգը եւ ավանդույթները եւ խոհանոցը, ինչ ժառանգություն մնացին մեր եզդի բարեկամները, ես ուղղակի չգիտեմ ավարտվել է նախագիծը, բայց իմ ընկերությունը եզդիական համայնքի եւ ընտանիքի հետ այն ընտանիքի ու նկարում էինք, դեռ ես կարծում եմ երկար ճանապարհ պիտի անցնի։ Ինչ փիլիսոփայությամբ ես դաստիարակում դստեր այդ, որովհետև վստահ եմ, որ ինքն էլ կյանքին փոքր-ինչ փիլիսոփայորեն ես մոտենում։ Նախ ամենակարևորը կարողանալ ուրախանալ։ Սա ամենակարևոր բաներից մեկն է։ Ուրախանալ ամեն վայրկյանով, ուրախանալ ամեն պահով, ուրախանալ ուրիշով, ուրախանալ ընկերներով, ուրախանալ մյուսների ձեռքբերումներով։ Ոչ թե ուրախանալ ուղղակի, որովհետև պետք է ուրախանալ, այլ որովհետև դա տալիս է այնքան մեծ էներգիա, որը մեզ օգնում է ապրել առհասարակ։ Ամեն ինչը ունի երկու կողմ։ Ես ընդհանրապես փիլիսոփայություն, եթե ասենք, երբևէ սրա մասին չեմ խոսել, բայց ես ունեմ մի հատ հեռադիտակ, որը սիրով իդեպ տալիս եմ նաև բոլոր այն մարդկանց, ում սա պետք է։ Այդ հեռադիտակը, ինչպես աշխարհի բոլոր հեռադիտակները, ունեն մի կողմ, որը ցույց է տալիս հեռու եւ փոքր, մյուս կողմ, որը ցույց է տալիս մոտ եւ խոշոր։ Ես ընդհանրապես բոլոր այն ամեն ինչը, ինչ որ ինձ ուրախացնում է, նայում եմ այն կողմով, որը մեծացնում է եւ խոշորացնում։ Եվ այն ամեն ինչ, ինչ որ ինձ տխրեցնում է, հոգնեցնում է, զայրացնում է, ես նայում եմ փոքրացնող կողմով, հեռուն։ Իհարկե գիշերը, երբ ես պարկում եմ քնելու, ես կարողանում եմ շրջել հեռադիտակը եւ այդ խնդիրներին նայել մեծ կողմով։ Բայց այդ լավ բաների ուրախանալ, լավ բաները մեծացնելը, լավ բաների վրա հենվելը ինձ հնարավորություն է տալիս ապրել, գոյատևել, շարունակել ապրել ու ստեղծագործել։ Այդ հեռադիտակը ես Մարիային եմ տվել։ Եվ իրան անդադ իհարկե տարիքեր պետք է մեծացնել այդ հեռադիտակը, որ աչքերի հետ ճիշտ համակրի։ Եվ ես իրան ասում եմ, Մարիա, ճանապարհ են գրում, տես ինչ սիրուն ծառա, տես ինչ սիրուն ծաղիկ կա, չգիտեմ ինչա։ Բերդում բոլորը մտածում են, ես Երևանում ծնված մեծացած, այդպես ասֆալտից այն կողմ չգնացած մարդ եմ, բայց ես 7 տարի ապրել եմ Սարերում, այսպես Սարերում մի քիչ բանով եմ ասում, Իջևանում եմ ապրել Գանձակար գյուղում եւ այդ ամենը ինձ համար սովորական է, որ այո, խնձորը պետք է աճի ծառի վրա։ Բայց ես ամեն անգամ այնքան եմ ուրախանում այդ խնձորից։ Ես իսկապես ուրախանում եմ, որովհետեւ ես հասկանում եմ, որ ախր դա հենց այնպես չի։ Ախր այդ խնձորը որ աճել, դա process է երկար անցել, որ կարողացել է գալ ու հասնել մեր ձեռքին։ Ու ինձ ասում են, չես տեսել խնձորը բացացարի վրա աճում, ասում եմ, չէ, չեմ տեսել, դե ինչի այդքան երկար չի կարող բացատրել, որ տեսել եմ, բայց իսկապես ամեն անգամ ուրախանում եմ։ Այդ բանալին տվել եմ Մարիային։ Այն մնացած բաները պետք է առատաձեռն լինեն, բարի լինեն, էս լինեն, ընկերասեր, դրանք բնականon բաներ են, բայց այ ուրախանալու, գնահատելու, ոգևորելու այդ հեռադիտակը ինձ համար շատ կարևոր է։ Դա ամենակարևոր հատկանիշն է, որ ցավոք պակասում է շատ մարդկանց, իրենց կյանքը շատ ավելի հետաքրքիր եւ գունեղ դարձնելու համար։ Շնորհակալ եմ Հերմինե, անմիջական անկեղծ զրույցի համար, քեզ մաղթում եմ բազում հաջողություններ, թող էներգիատ անսպառ լինի, միշտ հետաքրքիր նախագծերով ներկայանաս եւ իհարկե քո ընտանիքին մեծ երջանկություն։ Շնորհակալություն։ Կյանքում մտահոգությունները մշտական ուղեկիցներ են։ Փորձենք դրանք համեմել ուրախություններով։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Մնաք բարով։